Բարի երեկոներ, եթերում Երևակ հաղորդաշարն է, Սուրբ Զատկի տոնին ընթառաջ, այսօր Երևակի տաղավարում զրուցելու ենք Ալավերդու հոգևոր հովիվ Տեր Միքայել Քահանաշահոյանի հետ, օրհնեցեք Տեր։ Աստված օրհնի ձեզ։ Հիմա եկեղեցին կարծես թե ավագ շաբաթ է, մեծ պահքի շրջան է եւ նաեւ շուտով Սուրբ Զատկի տոնն ենք տոնելու, սակայն մեկ այլ կարևոր իրադարձություն նույնպես տեղի ունեցավ, դա Խաչքարի տեղադրումն է, որը նվիրված է Եղեռնի Զորի հիշատակին, Հանուրանյանին։ Խաչքարը առայժմ միայն տեղադրված է, սակայն օծված չէ, արդյոք նախատեսվում է, երբ է նախատեսվում օծել Խաչքարը եւ ինչ միջոցառումներ կան ծրագրված։ Այո, ճիշտ է, ենթադրում շուրջ 2-3 ամիսը մենք այս հարցով ենք զբաղված, որ մեր քաղաքում եւս ունենանք հուշակոթող նվիրված մեծ Եղեռնի 100-րդ տարելիցին, եւ նույնիսկ տարիներ առաջ միտք կար, որպեսզի մենք մեր քաղաքում ունենանք հուշարձան, որը հատուկ նվիրված լինի Եղեռնի զոհերի հիշատակին, թեև մենք քաղաքում ունենք անմեղ զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթող, սակայն քանի որ ոչ հայ ժողովուրդը թե Հայաստանում, թե Սփյուռքում պատրաստվում են հավուր պատշաճի նշելու մեծ Եղեռնի 100-րդ տարելիցը տարբեր միջոցառումներով, մենք էլ որոշեցինք այդպես մեր օգտակարությունը բերենք մեր քաղաքին եւ քաղաքում ունենանք մի հուշակոթող այս պարագայում խաչքար, որը նվիրված լինի մեծ Եղեռնի 100-րդ տարելիցին։ Եվ միտքը եղան նաեւ խանդավառ մարդիկ, ովքեր ողջունեցին այս միտքը։ Մենք մեր քաղաքում հայտնաբերեցինք երիտասարդ մի քանդակագործի, որը ստանձնեց այս դժվարին գործը, որովհետև շատ կարճ ժամանակահատվածում պատրաստվեց խաչքարը, ընդամենը 2 ամսում, եւ օրեր առաջ մենք տեղադրեցինք խաչքարը իր համապատասխան վայրում, կառուցեցինք նաեւ այդ վայրը, որտեղ խաչքարը դրված պիտի լինի։ Այս օրերին դեռ աշխատանքները շարունակվում են, որովհետև վերջնական գործը ավարտված չեմ, եւ առաջիկա օրերին հավանաբար, եթե որևէ բան չփոխվի, առաջնաստված ապրիլի 14-ին մենք կոծենք խաչքարը, որովհետև տեղադրված հուշարձանը պարզապես այս պահին հուշարձան է, եւ եթե խաչքարը անպայման այն պետք է օրհնվի, պետք է օծվի, որպեսզի մենք կարողանանք նրա առջև մեր աղոթք անենք, մեր խոնարհումը բերենք անմեղ զոհերի հիշատակին, եւ մոտ ժամանակներս կկատարվի այդ սարարողակարգը, եւ արդեն ինքը ապրիլի 24-ին պատրաստ կլինի օգտագործման։ Օգտագործման ասելով, կարող են մարդիկ խաչքարի մոտ մոմ վառել, թե ամենացավոտ հարցերից մեկը դուք տվեցիք, թեև ավանդաբար արվում է դա, եւ այսօր էլ առիթ կար, մենք ժողովրդի հետ զրույց ունեցանք այս ժողովրդական սովորությունների վերաբերյալ, խոսքը թեև գնում էր թաղման վերաբերյալ, բայց այնուամենայնիվ պիտի հասկանանք, որ որոշ սովորություններ կան, որ իրենք իրենց էությամբ անիմաստ սովորություններ են, որևէ բովանդակություն չեն պարունակում, ոչ քրիստոնեական, ոչ էլ ժողովրդական։ Պարզապես պատմության ընթացքում ինչ-ինչ պատճառներով դրանք ի հայտ են եկել, եւ դրանցից մեկն է նաեւ, օրինակ, եկեղեցու պատին կամ խաչքարի վրա մոմ վառելը։ Մենք պիտի գիտակցենք, որ այս խաչքարը թեև նվիրել ենք մեծ Եղեռնի 100-րդ տարելիցին, բայց սա մեկ օրվա համար չէ, դնենք ու մյուս օրը հանենք, սա հավերժի համար է արված, հավերժի գործ է, անցնելու են տարիներ, անցնելու են դարեր, մենք ենք անցնելու, բայց այդ հուշակոթողը կանգնածելու եւ մշտապես արթուն է պահելու մեր հավատացյալների միտքն ու հոգին, որ 1915 թվականին տեղի ունեցա այսպիսի ոչրագործություն, եւ մեր խնդրանքն է, մեր մաղթանքն է մեր հավատացյալներին, որպեսզի այդ նորաստեղծ խաչքարի վրա իրենք որևէ մոմ կպցնելու գործ չունենան, որովհետև ի վերջո պիտի հասկանանք, որ մոմը ինքնին քիմիական է եւ պատրաստված է տարբեր քիմիական նյութերից, որոնք քարի մեջ մտնելով փչացնում են։ Օրինակ, ես մի անգամ ամոթով մնացի, երբ որ մի զբոսաշրջիկ ինձ մոտեցավ եւ թարգմանչի միջոցով հարցրեց, որ ինքը Ամերիկայից էր, հարցրեց, որ Ամերիկան հայտնաբերվել է 15-րդ դարում Կոլումբոսի կողմից, բայց ես նայում եմ ձեր խաչքարերը ավելի վաղ են, այսինքն ձեր խաչքարերը ավելի վաղ են, քան մեր երկիրը, եւ հարցրեց, ինչու եք փչացնում ձեր հարստությունը։ Ես սկզբից չհասկացա նրա հարցը, հետո ինքը ցույց տվեց, որ տեսեք, ամբողջը մուր է, սև է, եւ այդ մուրը, սևը արդեն մտել է քարի մեջ։ Ես փորձեցի այլ կերպ մեկնաբանություն տալ, բայց անշուշտ սա իսկապես ամոթ է մեզ համար, որովհետեւ խաչքարը, խաչքարի վրա պատկերված է խաչը,
այդ պարագային խաչը խորհրդանշում է մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին եւ հարիչ չէ քրիստոնյային այդ հուշակոթողը, որ ներկայանում է իբրև այդ պահին Քրիստոս մեզ համար, մենք որևէ կերպ փչացնենք դա կամ ոչ փչացնենք կապ ունի պատմության հետ, հա, մարդիկ ստիպված են եղել պատերազմների ժամանակ Միգուցե պատմական, եթե փորձենք պատմության մեջ որևէ բան գտնել, միգուցե, բայց այսօր ապրելով քաղաքակիրթ այս աշխարհում մենք հնարավորություն ունենք ցանկացած վայրում եկեղեցի գործող ունենք, գոնե արդեն 4-5 եկեղեցի գործող ունենք մեր տարածաշրջանում, մեր հավատացյալը այդ նույն մոմը կարող է վառել եկեղեցում մեջ։ Հիմա գիտեք ինչն է հետաքրքիր, միջև ասենք 5-6 եկեղեցիները բաց են, տվյալ հավատացյալը չի գնում եկեղեցի, աղոտք չի անում, հիմնականում դա 5-6-ից հետո են անում։ Մենք նկատել ենք, որ եկեղեցին փակելուց հետո առավոտյան եկել ենք, տեսել ենք, որ խաչքարի վրա մոմ կա փակցված, այդ նշանակում է, որ նաև այդ հավատացյալը ճիշտ չի ըմբռնել աղոթքի գաղափարը, որովհետև ի վերջո պիտի հասկանանք, որ մենք մոմապաշտ կամ մենք նյութապաշտ կամ կրակապաշտ չենք։ Մոմը պարզապես միջոց է աղոթելու համար։ Մենք մոմի մեջ տեսնում ենք լույսի խորհուրդը, եւ այստեղ եւ ցանկացած այլ եկեղեցական իրականության մեջ կարևորը աղոթքն է, աղոթքի գաղափարը։ Այսինքն մոմ վարողը նախ պիտի գիտակցի աղոթքի եւ մտածի աղոթքի մասին, նախ աղոթք անի, անկախ նրանից մոմ կվառի, մոմ չի վառի, եւ պիտի մտածի նաեւ, որ ինքը եւ խաչքարը վերջնականը երևույթը չեն, իրենից հետո այդ խաչքարին մոտեցող պիտի լինի, իրենից հետո այդ խաչքարի առջև խոնարհվող պիտի լինի, աղոթք անող պիտի լինի, եւ ի վերջո վերջում էլ ամոթանք տվող պիտի լինի, որ այդ հուշակոթողը, որը դարերից է նույնիսկ գալիս, այդպես մենք մեր ձեռքով փչացնենք։ Առհասարակ եկեղեցին խաչքարը օծվում են Սուրբ Մերոնով, Սուրբ Մերոնը Սուրբ Երրորդության խորհրդանիշն է, Սուրբ Երրորդության երրորդ անձի Սուրբ Հոգու խորհրդանիշն է, եւ ցանկալի չէ մեռնված հուշակոթողի վրա պարաֆին կամ չգիտեմ սալյարկայից պատրաստված ինչ որ մի նյութ փակցնել, կպցնել եւ այդպես փչացնել այդ հուշարձանը։ Դեր Միքայել Կոզենյանի, խոսենք նաեւ Ծաղկազարդի տոնակատարության մասին։ Այս տարի կարծես թե տարբերվեց, Սուրբ Պատարագ մատուցվեց եւ նաեւ աշակերտները, հա, երեխաները թատերականացված միջոցառում կազմակերպեցին եկեղեցուն, եկեղեցամերձ հրապարակում, ինչը բավականին գեղեցիկ էր, եւ կարծում եմ նաեւ ինչ որ ձևով աշակերտներին եւ այս նոր սերնդին մոտեցրեց եկեղեցուն եւ որոշակի գիտելիքներ տվեց։ Անշուշտ իրավացիք, եւ այս օրերի արձագանքը հիմնականում դրական է եղել, որ գեղեցիկ միջոցառում էր։ Մենք սովորաբար ամեն տարի պարզապես պատարագ էինք անում եւ պատարագից հետո օրտում էինք եկեղեցու մեջ ճյուղերը ուռենու, բաժանում էինք մեր հավատացյալին եւ կատարում էինք մանուկների օրտնության կարգ։ Այս տարի որոշեցինք այլ կերպ տոնել, եւ ինչպես տարիներ առաջ Տրնդեզին, Տիարնթարաճի տոնին մենք նաեւ ժողովրդական այդ ծիսարուակարգը մեր իրականություն ներս բերեցինք, այդպես էլ կարծում եմ եկող տարիներին եւս կփորձենք Ծաղկազարդը մեջ շուքով տոնենք։ Ի վերջո այդ օրը մանուկների օրհնության օրն է, եւ Սուրբ Գիրքը, որ կարդում ենք, տեսնում ենք Քրիստոս, երբ որ մուտք գործեց Երուսաղեմ, նրան առաջինը ողջունողները երեխաներն են։ Այսինքն երեխաները ունեցան այն պարզությունը, այն ճշմարտությունը, այն իմաստությունը, որ նույնիսկ շատ մեծահասակները չմբռնեցին եւ չընկալեցին, այդ երեխաները ընկալեցին, ճանաչեցին Քրիստոսին իբրև Մեսիա, եւ մենք էլ փորձեցինք փոքրիկ բեմականացման միջոցով, թատերականացված տոնահանդեսով վերարտադրել այդ դրվագ ավետարանական, եւ կարծես թե ստացվեց մանավանդ այն պահը, երբ որ Քրիստոսի կերպ հայտնվեց այդ կամարից գալով, ավանակին բազմած, համեստաբար, հեզաբար, եւ երեխաները ուռենու արմավենու ճյուղերը առած ընդառաջ գնացին, կարծես թե իսկապես կատարվեց այն, ինչ որ տեղեր ունեցել Երուսաղեմում։ Մենք այս խորհրդի մեջ փորձեցինք, այս խորհրդի միջոցով փորձեցինք ուրախացնել մեր երեխաներին, եւ վստահ եմ, որ երևի այդ ուրախությունը մենք կարողացանք նրանց պարգևել։ Եվ այսուհետ նայելով այդ միջոցառման եւ թերությունները եւ առավելությունները, կփորձենք շտկենք եւ մյուս տարի ավելի գեղեցիկ ծրագրով ներկայանանք արդեն ժողովրդական ծիսարարակարգով։ Եվ շատ գեղեցիկ է, որ մենք կարողանանք բոլոր եկեղեցական տոները համեմենք ժողովրդական ծիսակարգով, այդպես ավելի հետաքրքիր է, այդպես ավելի ախորժելի է եւ ավելի դասիրակչական է։
Հնարավոր է Սուրբ Զատկի տոնին էլ այսպիսի մի… Սուրբ Զատկի տոնը արդեն իսկ ինքը շատ բովանդակալից տոն է, և գիտեք ինչն է տխրեցնող հանգամանքը, որ քանի որ մի քանանց ստիպված սպասարկում է մի քանի եկեղեցիներ, մենք այդ օրերին ընթացքում փորձում ենք ամեն տեղ լինելու, և օրինակ վաղը մենք առավոտներ ունենք անցկացնելու և Աքորիում, և Ալավերդու Սուրբ Գրիգոր Նարեկացում, հաջորդ օրը պիտի այստեղ մեր մոտ պատարակ մատուցենք, հետո Սանահինում, և մանավանդ այն տարածքներում, որտեղ մենք եկեղեցի չունենք, հիմնական մեր առավոտները և քարոզը խոսում ենք դպրոցներում, դպրոցի սրահը օգտագործելով իբրև եկեղեցին։ Եվ Զատիկ այն տոնն է, որ պիտի փորձենք բոլորին հասնել, օրդությունը բոլորին տալ, հարության ավետիսը բոլորին տալ։ Այս իմաստով Զատկին մենք ժողովրդական ծիսահարուակարգը կբավարարացնենք միայն ձվակռվությամբ, եթե երեխաները կցանկանան, և պատարագից հետո պարզապես հավքիթների բաժանում։ Մինչ Զատկի տոնին անցնելը հիմա մեծ վահքի շրջանը և ավագ շաբաթն է, այսօր ավագ ուրբաթ է, ուզենայի խոսենք մեծ վահքի մասին։ Իսկապես մարդիկ վերջին տարիներին սկսել են ավելի շատ պահքի խորուրդը հասկանալով փորձել պահեցողության այս շրջանում թե ֆիզիկական և թե հոգևոր պահեցողություն կատարել, թե անկեղծ ասած հիմնական մեր եզրակացությունը մենք կարող ենք ստեղծել կամ տպավորությունը ստեղծել պատարագին ներկա գտնվող մարդկանցով։ Դրսում երևի թե շատ մարդիկ կան, որ պաս են պահում, բայց ցավալի է, որ օրինակ մենք այդ պաս պահողներին կարող ենք ինչ-որ մի խնջույքի կամ հանդիսության ժամանակ տեսնել և հասկանալ, որ տվյալ մարդը պաս է պահում, որը միայն նյութական պասին է հետևում մարմնավորին, այսինքն կենդանական ծագում ունեցող կերակուրներ չի ուտում, բայց մենք իրեն այդ մեծ պահքի ընթացքի ոչ մի արարողությանը չենք տեսել։ Եվ հիմնական եզրակացություն անում ենք այն մարդկանցով, ովքեր պասը պահում են մարմնավոր դրսում իրենց տներում, և նաև կիրակնորյա պատարակներին են ներկալինում, հետևելով հոգևոր պասին, որը ավելի կարևոր է։ Եվ պիտի խոստովանեմ, որ այո, այս տարի նրանց թիվը ավելի շատ էր։ Առհասարակ պիտի մեր հավատացյալ հասկանա և գիտակցությամբ հետևի պահեցողությանը, նախ պաս պահելը, պահեցողությունը, պահքը, դա կրոնական հոգևոր բարեպաշտական սովորություն է, այսինքն եկեղեցուց դուրս պաս պահել չի լինում, եկեղեցուց դուրս պաս պահելը ավելի շատ նման է դիետայի, որը անշուշտ օգտակար է տվյալ մարդու համար, պարզապես իր մարմնավոր առողջության համար։ Այո, եկեղեցին ինքը թելադրում է, որ հավասարապես հոգ պիտի տանես և հոգու և մարմնի առողջությանը, բայց առավելաբար կարևորելով հոգևորը։ Նախ և առաջ պիտի հասկանանք, որ մեր հոգին է, որ պիտի փրկության արժանանա, եթե մենք ճշմարիտ քրիստոնյաներ ենք, եթե մենք հավատում ենք Քրիստոսի հարությանը, եթե հարության այդ գաղափարը մեզ թևու թիկունք է տալիս, շնչելու, ապրելու հույս է տալիս, մենք պիտի հասկանանք, որ մենք մեր հոգին պիտի առավելաբար սնուցենք և պիտի այդ ներքին մարդուն զորացնենք։ Եվ հոգևոր պասը կարևոր է այնքանով, որ մարդը հեռու մնա մեղքից։ Այստեղ նկատում ենք, որ հոգևոր պաս պահողների թիվը քիչ է, որովհետև հիմնականում արդեն ճանաչումել ենք, ովքեր են մեր ամենօր տարվա պաս պահողները, բայց ինչպես նկատեցինք, այս տարի նրանց թիվը ավելացավ։ Հոգևոր պաս պահողը նշանակում է մասնակցել սուրբ պատարագներին, առհասարակ եկեղեցական արարողություններին, ժամերգություններին, սուրբ գիրք հաճախակի կարդալ, եթե ամբողջ տարի չեն կարդում, գոնե այս ընթացքում փորձենք նաև սուրբ գրքի միջոցով մաքրվել, հաճախակի աղոթք պետք է անել, բարի գործերով զարդարվել և հեռու մնալ մեղքից։ Եվ ի՞նչն է կարևոր հոգևոր պասի մեջ, այն մարդով շատ է աղոթում, նա քիչ է մեղք գործում։ Դրա հետ մեկտեղ կարևորում ենք մարմնավորը և այս երկուսը միասին պիտի պահենք, մարմնավորին հետևելով փորձում ենք կենդանական ծագում ունեցող կերակուրներից հրաժարվել և մաքրել նաև մեր մարմինը, մեր օրգանիզմը։ Եվ բոլոր նրանք, ովքեր հետևել են այս երկու կարգին, ուրեմն ճշմարտապես պահեցողություն են ունեցել և կատարել են աստվածային պատգաններն ու պատվիրաները, որովհետև Քրիստոս և հին կտակարանում և առհասարակ նոր կտակարանում Քրիստոս բազմիցս խոսեց, կարևորեց պահեցողության կարևորությունը։ Ինքը մինչև իր առաքելությունը սկսելը 40-օրյա ծոմապահության մեջ գտնվեց անապատում, աղոթքի մեջ եղավ և հաղթանակած Սատանային դուրս եկավ և նոր սկսեց իր քարոշությունը։ Եվ քրիստոնյայի համար ևս պահեցողության այս շրջանը հոգևոր զոհաբերության և սխրանքի շրջ ժամանակահատված է։
իսկապես պաշտպանողը հոգևոր սխրանք է գործում, որովհետև կամքի ուժ դրսևորելով կարողանում է հեռու մնալ մեղքից, թե հոգեպես և թե մարմնապես։ Եվ մեծ պահքը առհասարակ ինքնիրեությամբ շատ գեղեցիկ հոգևոր բարեպաշտական ընթացք է, ինչպես շնորհք պատրիարքն է մեկնաբանել, այն ոսկե շղթա է, այդ ոսկե շղթայի մեջ ամեն օղակ, ամեն կիրակի իր խորհուրդն ու անվանումը ունի, և ի տարբերություն այլ եկեղեցիների, որոնք թվերով են նշում այդ կիրակիները, մենք դրանց անուններ ենք տվել, և բոլորը միասին 7 կիրակին են, 7 օղակ են, որոնք լրացնում են այդ շղթան, և կարծես թե մատնանշում են, ցույց են տալի մարդու ուղին, սկսած նախամարդկանցից, իսկ ասենք, որ առաջի պահեցողության պատվիրանը տվեց նախամարդկանց Ադամին և Եվային, երբ որ Աստված թույլ տվեց ամեն ինչից օգտվել, բացի արգելված պտուղից, ապա միջև Գողգոթ հատանող ճանապարհը մարդու այդ ճանապարհն է ցույց տալիս պահեցողությունը, այսինքն ամբողջությամբ ներկայացնում է մարդու փրկագործության ուղին։ Եվ նաև ցանկալի է, որպեսզի հավատացյալները կիրակնորյա այդ պատարակների ներկա գտնվեն, որովհետև այդ կիրակիները հիմնականում ավետարանական առակներով են համեմված, որոնք գեղեցիկ կերպով դասիրակչական որոշակի գիտելիքներ են մեզ հաղորդում, որպեսզի մենք պահեցողության մեջ հարատևենք և ցուցաբերենք պահոց պնդություն։ Եվ առաջին կիրակին բուն բարեկենդանն է, բարեկենդան նշանակում է բարի կենդանություն, այսինքն բարի ուրախություն, բարություն, և մատնանշում է այն հոգևոր ուրախություն ու ցնցությունը, որ վայելում է նախամարդիկ մեղքից հեռու գտնված վիճակում։ Մենք էլ ենք նմանվում նախամարդկանց, եթե մենք կարողանում ենք այդ հոգևոր ուրախության մեջ մտնել և մեղք չգործել, Աստված ընդունում է մեզ իր որդեգրության մեջ, և մենք վայելում ենք նրա ներկայությունը։ Սակայն այդ ներկայության մեջ հաճախակի մենք մերժում ենք Աստծուն և արտաքսվում ենք Աստծո ներկայությունից, այդպես է կոչվում նաև երկրորդ կիրակին, արտաքսման կիրակի, երբ որ մենք էլ մեր մեղքի պատճառով Աստծո ներկայությունից արտաքսվում ենք, և այդ է պատճառը նաև, որ մեծ պահքի և առհասարակ այդ 48 օրերի ընթացքում եկեղեցու բոլոր վարագույները փակ են լինում, այսինքն կարծես թե ողորմության դռները փակ են, և մենք պիտի ապաշխարենք, մենք պիտի զղջանք մեր մեղքերի համար, որ Աստված իր ողորմության դռները մեր առջև բացի։ Եվ այդտեղ արդեն երրորդ կիրակին է սկսվում, որը կոչվում է անարակի կիրակի, և այդ օրը պատմվում է անարակ որդու վերադարձը, որը ամբողջությամբ կառուցված է ապաշխարության խորհրդի վրա, այսինքն նախ քրիստոնյան պիտի գիտակցի իր կատարած սխալը, իր ներքին հոգու խորքում, և ներքին մարդը պիտի ինքնաքնության ենթարկի իր ներքին մարդուն։ Նախ եթե մարդը չհասկացա, որ ինքը սխալ է գործել, մնացած բաները անտեղի են։ Երբ որ ինքը կզգա, որ ինքը սխալվել է, սայթակել է, և չի վհատվի, չի տրտնջա, չի դժգոհի, այլ կբռնի դարձի ճանապարհը, ինչպես բռնեց դարձի ճանապարհը անարակ որդին, ինքը կվերադառնա տուն, և հայրը, հայրաբար նրան կընդունի։ Չորրորդ կիրակին կոչվում է անիրավ տնտեսի կիրակի, որը մեզ սովորեցնում է, որ մենք նյութական աշխարից պիտի բարիք օգտագործենք միջոց իբրև բարի գործելու, և այդպես արեց անիրավ տնտեսը, նա կարողացավ պարտապաների պարտքերը քչացնելով իրեն համար բարեկամներ շահել, այսինքն անիրավ տնտեսը գործեց իմաստությամբ և հնարամտություն ցուցաբերեց։ Եվ այդտեղ նաև կարևորվում է, որ մամոնան, այսինքն հարստությունը նյութական, որը ավետարանում կոչվում է անիրավ, շատերի կործանման պատճառն է եղել։ Այո, այսօր մենք ապրում ենք և առհասարակ ապրում ենք նյութական աշխարհում, սակայն նյութականի ետևից չպիտի վազենք կամ նյութականին գերի չպիտի լինենք, որովհետև այդ նյութականը շատերի կործանման և կուրացման պատճառ է հանդիսացել։ Պարզապես պիտի կարողանանք նյութը օգտագործենք իբրև միջոց, ինչպես ասացի, բարի գործելու։ Եվ երբ որ Քրիստոսին հարցրեցին «Կայսրին տուրք տանք», Տերը պատասխանեց «Կայսրինը Կայսրին, Աստծունը Աստծուն», այսինքն մենք երկուսն էլ պիտի կարողանանք անել։ Հինգերորդ կիրակին անիրավ դատավորի կիրակին է, որը սովորեցնում է անձանձրույթ կերպով աղոտք և աղոտքի մեջ հարատևություն, ինչպես այդ կինը անդադ գնում էր այդ դատավորին, նեղում էր, որ իմ դատը լսի, և դատավորը ի վերջո տեղի տվեց,
Եվ ասես թե Աստծուց չեմ վախենում եւ մարդկանցից չեմ ամաչում, բայց այս այրի կնոջ դատը լսեմ, որտեղ ինձ հոգնեցնում է։ Եվ մենք էլ այդ օրինակով Քրիստոս ասում է, եթե անգամ այդ դատավորը, որ անիրավ էր, զիջեց, առավելաբար Աստված կլսի մեզ, եթե մենք մեր աղոթքի մեջ հարատևենք։ Այստեղ շատ կարևոր է, քանի որ նաև մեծ պահքի մասին ենք առհասարակ խոսում, աղոթքի բովանդակությանը հետևելուն, որովհետև Ավետարանը սովորեցնում է, որ հեթանոսների պես շատախոս չլինենք մեր աղոթքների մեջ, կամ պատվիրում է Ավետարանը, երբ որ աղոթք ես անում, թող աջ ձեռքը չիմանա ինչ է ձախանում, կամ մտիր քո սենյակը, փակիր դռները և ծածուկ քո համար աղոթի, և ինչ որ Աստված տեսնում է, ծածուկ է, հայտնապես քեզ կհատուցի։ Մարդիկ կան, որ բողոքում են, աղոթեցինք, Աստված չլսեց մեզ, բնականաբար պիտի շարունակեն տվյալ մարդիկ իրենց աղոթքը, և մի գուցե այդ աղոթքը Աստծո կամքին հակառակ է եղել։ Շատ հաճախ մենք Աստծուն դիմում ենք միայն նյութական ինչ-որ բան խնդրելու, կամ երբ որ նեղության մեջ ենք հայտնվում, սակայն պիտի գիտակցենք, որ մշտապես պետք է լինենք Աստծո հետ և մշտապես աղոթք պիտի անենք։ Բազմիցս ասել եմ, որ ներսես շնորհալի հայրապետը հավատով խոստովանիմ աղոթքի շարք ունի, որտեղ 24 տների մեջ ամփոփված են աղոթքները, և սա նշանակում է, որ մենք 24 ժամ մեղք ենք գործում և 24 ժամ կարիք ունենք ապաշխարության և աղոթքի։ 6-րդ կիրակին կոչվում է Գալստյան կիրակի, երբ մենք առիթ ենք ունենում խորհրդացելու տիրոջ թե առաջի գալուստի, այսինքն աստվածահայտության մասին, և թե երկրորդ Գալստյան մասին։ Երկրորդ Գալստյան մասին մտածել չի նշանակում պարապության կամ ցուլության մայտնվել և ամբողջ օրը նստելու պատուհանից դուրս նայել, թե երբ պիտի տերը գա, որովհետև երբ Քրիստոսին հարցրեցին, երբ է այդ տեղի ունենալու, ինքը պատասխանեց, որ անգամ ես չգիտեմ և միայն Հայրը գիտի դա։ Եվ մենք պարզապես պիտի կարողանանք մեր կյանքում մշտապես արթուն լինենք, չթմրենք կյանքի պահանջների նկատմամբ և միշտ մաքրված հոգով ներկայանանք Աստծուն։ Ժամանակին պետք է հաշվեմացյաները իմի բերել, ժամանակին պետք է այդ հաշվեմացյաները մաքրել, որպեսզի երբ տեղի ունենա այդ երևույթը, մենք այլևս պատրաստ լինենք։ Եվ նաև սա ի պատասխան բոլոր այն աղանդավորական հոսանքներին, ովքեր փորձում են գուշակություններ անել, մարդկանց խաբելով, օր նշանակելով կամ տարի նշանակելով, իրենք հավանաբար կամ Սուրբ Գիրքը լավ չեն ուսումնասիրել, որտեղ պարզ գրված է, որ եթե ինքը Քրիստոս ասում է, ես անգամ չգիտեմ, միայն Հայրը գիտի, ապա հարց է առաջանում, օրինակ Եհովայի վկաները, որտեղից են մոգոնում այդ թվերը կամ այդ տարիները։ Եվ երբ իրենց հարցում ես, ինչու տեղի չունեցավ տիրոջ երկրորդ գալուստը, պատասխանում են, որ մենք մեր հաշվարկների մեջ սխալվել ենք։ Անշուշտ սա խապկանք է, և ցավալի է, որ նրանք այս կերպով փորձում են հավատացյալ կորզել։ Ոսկե շղթան ամփոփվում է 7-րդ կիրակիով, ինչպես դուք նշեցիք, ծաղկազարդի տոններ դա, որը տիրոջ հրաշափառ մուտքն է Երուսաղեմ, երբ Քրիստոս մարդկային փառքին անտարբեր հեզությամբ, խոնարությամբ բազմած ավանակին մուտք գործեց Երուսաղեմ, մաքրագործեց տաճարը, իբրև այս տաճարի մաքրագործման հետ կապված և ծաղկազարդի օրն եմ ասել, և այս պահին էլ եմ ցանկանում մեր ժողովրդին հիշեցնել, որ առաջիկայում էլ զատկական պատարագից հետո մենք հավքիթ պիտի բաժանենք։ Սիրելի հավատացյալներ, եթե եկեղեցում որևէ բան է բաժանվում, սա առիթ չպիտի հանդիսանա, որ մենք եկեղեցին վերածենք աղմուկ աղաղակի կամ շուկայի։ Ի վերջո, եկեղեցին Աստծո տունն է, և մենք նախ և առաջ Աստծո տուն մտնելով պիտի խնդրենք երկնքի արքայությունը, պիտի խնդրենք, որ Աստված մեզ երկնքի արքայության ժառանգորդ դարձնի, և հետո մնացած բաները։ Սակայն նկատում ենք, որ պատարագի ընթացքում մի քիչ-քիչ աղմուկով ժողովրդը մի կերպ կանգնում է այդ ժամուկես տևող պատարագին, և հենց գալիս այդ պահը ջուր բաժանելու, ճյուղ բաժանելու կամ հավքիթ բաժանելու իրարանցում է սկսում, և դժբախտաբար հիմնականում այդ իրարանցումը առաջացնողները մեծահասակներն են։ Մենք ի վերջո պիտի հասկանանք, որ նախ և առաջ այդ օրհնված ճյուղը երեխային պիտի ուրախացնի, որովհետև այդ օրը մանուկների օրհնության օրը։ Նախ և առաջ օրհնված և ներկված հավքիթը մենք բաժանում ենք երեխաներին և նրանց ուրախացնելու համար, այդ իսկ պատճառով նաև տարբեր գույների ենք դրանք անում, և այսօր բոլորս գիտենք, որ բոլորիս տանն էլ կա այդ հավքիթը ներկված, կարելի է տանից բերել, օրհնել և տուն տանել։ Ի վերջո մենք չգիտենք ինչքան մարդ կմասնակցի, որ ինչ քանակությամբ հավքիթ պատրաստենք, և առհասարակ անկախ նրանից բան բաժանվում է թե ոչ, պիտի գիտակցենք, որ դա Աստծո տունն է և աղոթքի տունն է, այդտեղ միայն աղոթք պիտի անել, և Քրիստոս խարազանով մարդկանց դուրս հանեց տաճարից, բոլոր այն մարդկանց, ում տեղը չէր դա,
Ես պատկերացնում եմ, եթե ինքը Տերը այդ պատարագին իջնի եւ տեսնի ինչ է կատարվում մեր եկեղեցիներում։ Մարդիկ մոռանում են իրենց քրիստոնեական հավատքի մասին, մոռանում են իրենց եկեղեցու անդամության հարցը, մոռանում են, որ Աստծո տան մեջ են եւ օրհնված իր են վերցնում այդտեղից, որը աղմուկի աղաղակի պարագայում կորցնում է զորությունը, որովհետեւ ամբողջ օրհնված ճյուղերը գրեթե թափում են գետին եւ սկսում են տրորել։ Մեր խորհուրդն է մեր հավատացյալներին, որ անկախ տոնական օրվանից, եթե եկեղեցում են, պահպանեն լրություն, կանայք լինեն գլխաշորերով, իմիջալու ծահակին աշխատանք է արված այդ ուղությամբ եւ մեծ մասը արդեն կրում է գլխաշոր, տղամարդիկ լինեն գլխաբաց, առանց ծամոնների, առանց ձեռքները ետևում պահելուն, գրպաներուն, ոտը ոտին գցած եւ բոլոր այն արատավոր երևույթները, որոնք մեզ հեռացնում են Աստծուց, հենց եկեղեցու Աստծո տան մեջ։ Եվ առանց բարձրաձայն խոսելու, իհարկե առանց զրուցելու, ի վերջո դա ժամադրավայր չէ, կարելի է դուրս գալ, դրսում ողջագրվել, դրսում մեկը մյուսին մտքեր փոխանակել եւ այլն։ Եվ ծաղկազարդիկ իրակիով մենք ամփոփենք այդ ոսկե շղթան, որովհետեւ ծաղկազարդին հաջորդող մյուս շաբաթը ավելի լրջանալու, ավելի հասկանալու եւ ըմբռնելու շաբաթ է հոգեվոր իմաստով, որովհետեւ ավակ շաբաթվա նախ ցանկացած որ ավակ է կոչում, ինչպես դուք նշեցիք, այսօր ավակ ուրբաթ է, ավակ է կոչում, որովհետեւ այս շաբաթվա բոլոր արարողությունները նվիրված են մեր Տիրոջ երկրային կյանքի վերջին դրվագներին եւ հարիր չէ քրիստոնյային այս մեկ շաբաթվա մեջ ճոխ ուտելիքների, ճոխ առած սեղանների շուրջ անցկացնել, զվարճանքների, խրախճանքների մեջ լինել, որովհետև Տերը մատնվում է, Տերը խաչվում է, Տերը չարչարվում է եւ ի վերջո Տերը իր կյանքն է զոհաբերում, իր անմեղ արյունն է թափում մեր փրկության համար։ Ցանկալի է, որ մեր հավատացյալները լրջության վերաբերվեն եւ մասնակցելով առաջիկա արարողություններին ցուցաբերեն լրջություն, ցուցաբերեն լրություն եւ աղոթական վիճակ։ Ողջ ճերագալույցի պատարագ է Աքորիում եւ Ալավերդու եկեղեցում ժամը քանիսին է պատարագ։ Վաղը մենք ժամը 12-ին ներկա պիտի գտնվենք Աքորու Սուրբ Գևորգ եկեղեցում պատարագին։ Գիտեք ինչ, այո, մենք առավոտյան ենք պատարագը անում այնտեղ ճերագալույցի, շատ բարձ պատճաներով, ինչպես նշեցի, մի հոգեորականը չի կարողանում տարբեր տեղերում նույն ժամին լինի եւ ստիպված ենք այլ տեղերում այլ ժամերի անել եւ առավոտյան ժամը 12-ին կեսօրին կլինենք Աքորու Սուրբ Գևորգ եկեղեցում, ապա երեկոյան 17:00-ին Ալավերդու Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում հավատացյալը, եթե պաս է պահել, պիտի գա եկեղեցի անոթի աղոթքի մեջ եւ պիտի կարողանա հոգեպես եւ մարմնապես մաքուր գտնվի, որպեսի նախ պատարակ լինի մկրտված, որպեսի պատարակին ստանա սուրբ հաղորդությունը եւ ապա նոր գնատուն եւ իր զատկական ընթրիքը վայելի։ Իսկ Աքորիում պատարակից հետո արդեն մարդիկ կարող են պետքից դուրս գալ։ Այո, նմանատիպ վայրերում ստիպված պիտի լինենք այդպես վարվելու, որովհետեւ գյուղացին միգուցե ի վիճակի չէ իջնելու քաղաք երեկոյան ժամերին մանավանդ, իրենց պարագային, այո, կարելի է, որ իրենք այդ պատարակից հետո պահքից դուրս գան։ Եվ նաև եկեղեցում մոմ վառել եւ այդ մոմը, այո, քանի որ ճրագալույց բառը նշանակում է ճրագ վառել, մոմ վառել, լույս վառել եւ քրիստոնեական բոլոր տերունական տոները լույսի տոն են։ Եվ այդ օրը Քրիստոսի ճրագալույցի տոնն է եւ ցանկալի է, որպեսզի հավատացյալը այդ արարողությունից հետո այդ լույսը տանի իր տուն եւ խորհրդանշական կերպով ինքը մոմն է վերցնում, մոմը կարող է վառել եկեղեցում, անջատել, տանել տուն, նորից վառել։ Եթե կարողանա միջևերջ տանի վառած, դա էլ կարելի է, բայց պարտադիր պայման չէ, որովհետեւ շատերը վերցնում են դուրս գալու պահին, քամուց հանգնում է այդ մոմը եւ իրենք ծանր են տանում, որևէ բան չկա, կարող են պարզապես մոմից վառել, անջատել, տանը նորից իրենց զատկական սեղանին դա։ Եվ ձուն պետք է ներկել վաղը երեկոյան, հա, ճրագալույցի պատարագից հետո զատկական սեղանը պետք է պատրաստ լինի վաղը երեկոյան։ Այսօր կարծես թե բավականին քաղաքում շրջելիս բավականին երուզեր այդ մարդիկ պատրաստում են եւ նկատեցի, որ մարդիկ իսկապես ճիշտ սնունդ են գնում, զատկական սեղանին հարիր սնունդ են գնում։ Դուք էլ ունեք նման դիտարկումներ։ Այո, ես էլ այսօր շուկայում նկատեցի այդ իրարանցումը, ինչ որ միտեղ ուրախացնող է, որովհետև կան մարդիկ, որոնք պարզապես զատիկը նշում են իրենց տանը, կան մարդիկ, ովքեր նախապատվություն են տալի ուտելիքներին, ոչինչ, ժամանակը գնում է, մենք դեռ անելիքներ շատ ունենք,
Piti նրանց էլ կարողանանք եկեղեցի բերենք, այդ ուղղությամբ պիտի քարոզ տանենք, աշխատենք, ավելի լավ ծառայենք, որպեսզի ժողովրդը ի վերջո հասկանա, որ առանց եկեղեցու, առանց եկեղեցական արարողության, որովհետև զատիկ բառը մենք ճիշտ է զատուն բառն ենք նշում եւ համարժենք ենք օգտագործում Սուրբ Հարության տոնին, բայց պիտի հասկանանք, որ զատիկը Տիրոջ Հարության տոնն է, այսինքն Տիրոջ Հարությունը տոնել առանց եկեղեցու աղոթքի մի քիչ նպատակը հարմար չէ ճշմարիտ քրիստոնյայի համար, եթե անշուշտ եկեղեցի չկա տվյալ գյուղում կամ քաղաքում, եթե կա, ինքը եթե ունի հավատք, եթե ինքը իրեն համարում է ճշմարիտ քրիստոնյա, իր առևտրից զատ նախ եւ առաջ պիտի կարևորի եկեղեցու մասնակցությունը Սուրբ Պատրաստին եւ հետո նոր զատկական ընթրիկը։ Եվ ինչու եմ ասում ուրախացնող է, որ ժողովուրդը իսկապես գնում է այն, ինչ որ պետք է զատկի սեղանին ունենալու, մեզ առավել դրանից ավել ճոխություն պետք չի, որովհետև զատիկը դա կերուխում չէ, զատիկը դա սեղանի տոն չէ կամ ուտելիքի տոն չէ, եւ ինչքան ուտելիքները լինեն համապատասխան այդ տոնին, այնքան եւ գեղեցիկ եւ բարոյապես գեղեցիկ է դա եւ նաեւ հոգեպես հանգստացնում, որ ժողովուրդը գիտակցել է ինչպես տոնել այդ տոնը եւ ինչպես ձեր սեղանին է դրված, հիմնականում տան տիրուհիները նախապես ցանում են այս ծորենը, որը կանաչություն է, որը վերակենդանություն է, որը հարություն է, զարթոնք է, եւ կարծես թե ցույց է տալիս, որ կյանքը շարունակում է անկախ դժվարություններից։ Մենք այդ օրը սեղանին ձուկ ենք ունենում, որը քրիստոնեության խորհրդանիշն է, մենք այդ օրը գինի ենք դնում սեղանին, կարմիր գինի իբրև Տիրոջ Արյան խորհուրդ, նախ եւ առաջ հավկիտն ենք ունենում, որը ներկում ենք կարմիր գույնով, որովհետեւ հավկիթը եւ նոր կյանքի սկզբնավորումն է եւ նաեւ աշխարհի խորհուրդ ունի ներկված կարմիր գույն, այսինքն Տիրոջ Արյունով։ Մենք այդ օրը ունենում ենք բրինձով չամիչով փլավ, որը նույնպես խորհուրդ ունի, բրինձով այդ պարագայում մարդիկ են եւ քիչ չամիչները, սրբերն են, ընտրյալներն են, երանելի մարդիկ են, եւ մենք էլ նրանց օրինակով պիտի վարակվենք եւ պիտի կարողանանք մեր իրականության մեջ, մեր հասարակության մեջ այդ մարդկանց թիվը ավելացնենք։ Պաստայենք ունենում այդ օրը թխված, որը պաստեք բարից է գալի եւ կրկին զատիկ է խորհրդանշում։ Մեր հավատացյալները կարող են այդպես, ես նկատել եմ զամբյուղներով, իրենք իրենց աճեցրած այս խոտի մեջ ունենալով հավքիտները բերում են եկեղեցի, այնտեղ օրտում են եւ տանում են, նվիրում են կամ իրենց տուն են տանում եւ դնում են զատկական սեղանին։ Ջրակալույցի պատարագին կարող են իրենց հետ վերել։ Այո, քանի որ եկեղեցական օրացույցի համաձայն օրը փոխվում է երեկոյան ժամերկությունից հետո, այսինքն ջրակալույցի պատարագից հետո, որը մոտավորապես 7-ին կավարտվի, դրանից հետո այլևս սպասը վերջանում է, սկսվում է զատիկը, մենք այդ պահից սկսած արդեն մեկս մյուսին ավետիս ենք տալիս, Քրիստոս հարյավի մերելոց պատասխանում ենք օրդնյալի հարությունը Քրիստոսի եւ գնում ենք մեր տուն վայելում զատկական մեր ընթրիկը եկեղեցուց բերված ճրագով։ Եվ Սուրբ Զատկի տոնին նվիրված պատարագը ժամը 11-ին է։ Այո, Կիրակի օրը ժամը 11-ին ավանդաբար, ինչպես արել ենք, մենք Ալավերդու Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում կմատուցենք Սուրբ Պատարագ։ Այդ օրը նաև ժամը 2-ին մենք արարողություն կանցկացնենք Սանահինի վանքում, որպեսզի Սանահինի ժողովուրդը ևս հաղորդակից լինի աստվածային ճշմարտությունների։ Տեր Միքայել, տաղավար տոներին հաջորդող օրերը որպես կանոն մեռելոց են լինում վերջին տարիներին, մենք ոչ աշխատանքային օր է լինում, սակայն այս անգամ կարծես թե կառավարությունը մի փոքր հապաղեց, հա, այս որոշումն ընդունելուց, այնուամենայնիվ ապրիլի 6-ը զատկին հաջորդող օրը ոչ աշխատանքային է եւ մենք դրա փոխարեն աշխատելու ենք ապրիլի 11-ին։ Ինչ է կարծում, սա կապված էր վերջին այն որոշ բողոքների հետ, որ մարդիկ ասում էին չարժե մեռելոց անել, չարժե ոչ աշխատանքային օր լինի։ Գիտեք ինչ, ես այդքան էլ կողմ չեմ այդ դժգոհություններին, որովհետև նախ պիտի հասկանանք դժգոհությունների պատճառը։ Ես մի հարատավոր երևույթ եմ նկատել, որ շատ մարդիկ, անտեսելով եւ պետության որոշումը այս պարագայում եւ եկեղեցու հորդորը, օրինակ զատկին, նախ ասեմ, որ տարվա մեջ 5 տաղավար տոն ունեն, եւ ժողովուրդը մեկ-մեկ ասում է ամեն տոնին մեռելոց է, ոչ, տարվա մեջ 5 անգամ
հունվարի 7-ին, որպես Քրիստոսի Սուրբ Ծննդյան հաջորդ օր, որը ամփոփող է, և ի տարբերություն մյուս տաղավար 4 տոների, ցանկացած օր կարող է շաբաթվա լինել. Տաղավար մյուս 4 տոները, Սուրբ Զատիկը, Վարդավառը, Վերափոխման տոնը և Սուրբ Խաչը, պարտադիր կիրակի են լինում. Եվ պարտադիր դրանց հաջորդ օրը, այսինքն 2 շաբթի օրը, մենք անում ենք մեռելոց հիշատակ. Ի վերջո քրիստոնեության ծագումը հին է, և քրիստոնեական եկեղեցու շատ դոգմաներ, վարդապետություն, տոնացույց, օրացույց կազմվել են վաղ ժամանակներում, երբ խնդիր չի եղել աշխատանքային, ոչ աշխատանքային, և բոլոր հավատացյալները, ովքեր հարգել են եկեղեցու այդ խնդրանքը, հորդորը, գերեզման են գնացել կոնկրետ այն օրը և թելադրել այդ օրը եկեղեցին։ Ինչու ասի արատավոր բան են նկատել, որ մեր հավատացյալներ շատերը կիրակի օրը, տոնի օրը գնում են գերեզմաներ, և ամբողջ 2 շաբթի օրը վայելում իբրև հանգիստ օր։ Բնականաբար այս պարագայում դժգոհություն կառաջանա հենց մեր կողմից։ Այսինքն, մենք անտեսելով տիրոջ տոնը, ի վերջո տաղավար բոլոր տոնները Քրիստոսի հետ են կապված։ Մենք անտեսում ենք, մեր եսն է խոսում, մենք այստեղ ցուցաբերում ենք մեր էգոիստությունը, թողնելով եկեղեցական տոնը, Քրիստոսին, օրհնությունը, աղոթքը, նախապատվությունը տալիս ենք մեր ննջեցյալի հիշատակին, անտեսելով ամեն ինչ։ Գնում ենք այդ օրը գերեզմաներ, հետո հաջորդ օրը հանգստանում ենք։ Եվ նաև պիտի հասկանանք, որ եթե քրիստոնեական իրականության մեջ ենք ապրում, իսկ քրիստոնեական վարդապետությունը մեզ սովորեցնում է, որ միայն այս աշխարհով չէ կյանքը սահմանակ փակված, կա նաև ննջեցելոց աշխարհ, կա հաղթական և զինվորյալ եկեղեցի։ Մենք այսօր զինվորյալ եկեղեցին ենք, դրանք հաղթանակած եկեղեցին են, և զինվորյալ եկեղեցին պարտավոր է աղոթքանել նաև հաղթանակածի համար։ Եվ պարզապես մենք ուզեցել ենք, որպեսզի մեր հավատացյալին հնարավորություն տանք աշխատանքից դուրս, այսինքն, որ որևէ բան նրան չխանգարի, ինքը գնա այդ օրը գերեզմաներ և իր հարգանքը մատուցի ննջեցյալի նկատմամբ։ Օրինակ, իմ անձնական կարծիքն է սա, ես կարծում եմ ավելի դրամաբանական կլիներ, որպեսզի ամբողջ օրը այդ օրը ազատ չտրվեր, այլ կեսօր աշխատեին մարդիկ, և կեսօրից հետո գնային այցելեն իրենց գերեզմանները, որովհետև կարել է միջև 2-3 աշխատել, և այս շրջանում համարը միջև 7-8 լույս է լինում, և նրանք այդ ընթացքում կարող են գնալ գերեզմաներ աշխատանքից, և փոխարենը մեկ այլոր, թեև չի բացառում այդ պարագայում է դժգոհին, որ աշխատանքից հոգնած, այլևս ծանրաբեռնված չեն կարող գերեզմաներ գնալ։ Դժգոհությունների մյուս ալիքն էլ գալիս է, որ այդ օրը ոչ աշխատանքային է, և փոխարենը ուրիշ օր նրանք աշխատում են, և ես ինքս նկատել եմ մանավանդ դպրոցների պարագայում այդ օրը անարդյունավետ աշխատանքային օր է լինում, որովհետև երեխաները հիմնականում բացակայում են այդ օրը, և զուրկ են մնում այն հնարավորությունից, որ այդ օրը գիտելիքներ պիտի ձեռք բերեն։ Պարզապես, եթե պետությունը եկեղեցու հետ համաձայնությանը եկել և այս հարցը այսպես է լուծել, մենք հարգանքով պիտի այդ որոշմանը մոտենանք, և մենք էլ պիտի, եթե նշված է մեռելոց, եկեք բոլորս միասին այդ օրը գնանք գերեզմաներ, և ոչ թե հունվարի 2-ին, ինչպես ավանդույթ կա, թեև արդեն մոռացվել է, և մյուս տաղավար տոներին ուղղակի գնանք եկեղեցի տոնենք, տոնին տոն, տխրությանը տխրություն։ Եվ մեռելոցի հաջորդ օրը, կարծես թե մեզ մոտ տոն է, մեզ մոտ, ասելով Հայաստանում և հայերի համար, ապրիլի 7-ն է մայրության գեղեցկության օրը, ինչ որ ձևով սա իհարկե կապ ունի, հեթանոսական արմատներ ունի այս տոնը, սակայն կուզենայի նաև խոսենք այդ մասին, որքանով է հայ եկեղեցին, հայ առաքելական եկեղեցին կապես այս տոնը տոն համարում։ Անշուշտ ապրիլի 7-ը մեր օրացություն նշված է իբրև ավետման օր, երբ Մարիամ Աստվածածնին ավետեց Գաբրիել հրեշտակապետը, որ ինքը պիտի լինի այն կինը, որը իր արգանդում պիտի կրի աշխարհի փրկչին։ Մենք այդ օրը նշում ենք 301 թվականից սկսած իբրև ավետման տոն, որը անշուշտ կարող է ունենալ հեթանոսական արմատներ, և բնական է, մենք նույն առընթարաշն էլ Վարդավարի տոնի մեջ էլ ունենք այդ տարերը, հեթանոսությունից մնացած որոշ բաներ, որին նոր իմաստ հաղորդեցին, քրիստոնեական իմաստ։ Ամեն դեպքում հեթանոսական լինի, թե քրիստոնեական, եթե ինքը մայրության տոն է, արդեն իսկ գեղեցիկ է այդ տոնը։ Այստեղ ևս մի բան պիտի ասեմ, որ մենք շատ դեպքերում չենք արժևորում ինքներս մեր տոները։ Ի վերջո,
են առաջի մարդկանցից եկած, երբ ցեղային հասկացողություններ, նրանք էլ են տոներ ունեցել։ Եվ այդ տոները ինքնանպատակ չեն կատարել։ Այդ տոների մեջ դաստիարակչական իրենք վան են տեսել։ Այսինքն ցանկացած տոն, թե եկեղեցական, թե պետական, պիտի ունենա դաստիարակչական բնույթ, դաստիարակի իր հասարակությունը, իր ժողովրդին։ Եվ այդ տոնի մեջ էլ մենք պիտի հասկանանք, եթե այդ օրը մանավանդ հայտարարում ենք մայրերի օրհնության օր, դժբախտաբար մայրերը անտեսում են նույնիսկ այդ գաղափարը, որ գնան եկեղեցի և օրհնություն ստանան։ Եթե մենք ունենք Սուրբ Սարգիսը իբրև երիտասարդների օր, երիտասարդը անտեսում է այդ օրը, կարևորելով անհայտ մի Վալենտինի տոն, եթե մենք ունենք Տիառընդառաջի տոնը, որը շատ գեղեցիկ առնչվում է նորապսակների հետ, նորապսակը անտեսում է այդ տոնը, եթե մենք ունենք Մանուկների ծաղկազարդի տոնը, և պիտի ասեմ նաև իմ դժգոհությունը, որ շատ քիչ էին այդ օրը, միգուցե ժողովուրդն է պակասել, ես չգիտեմ, բայց եթե երեխաների օրհնության օրը, պիտի ծնողը մտածի նախ եւ առաջ ինքը իր երեխայի համար, եւ ինքը նախաձեռնի երեխային այդ օրը եկեղեցի բերի։ Եվ եթե մայրերի օրհնության օր ունենք, մեր մայրերը անտեսում են իրենց օրհնությունը, այստեղ տեսեք, մենք հիմա ուղի եթերով, որը նաև կկրկնվի, մենք ասում ենք, որ սիրելի մայրեր, այդ օրը ձեր տոնն է, եկեք մասնակցեք արարողությանը, եկեք օրհնվեք։ Էլ չեմ ասում, տոներ կան, որ շատ դեպքերում մատներ արանքով ենք մենք նայում, մենք անդադար ասում ենք, որ դարավոր երազանք է եղել, մեր պապերի երազանքն է եղել սեփական երկիր ունենալ, պետականություն ունենալ, և եկեք ճշմարիտը խոսենք, սեպտեմբերի 21-ին քանիս մեր մեզանից քանիսն է տոնում անկախության տոնը։ Մենք այդ օրերին պարզապես ուրախանում ենք, որ ազատ ենք։ Մենք վարդավառ ենք տոնում իբրև եկեղեցական տոն, սարերում ուտել խմելով, առանց եկեղեցում պատարագին ներկա գտնվելու։ Այլ բան է, եթե ժողովուրդը չգիտի, օրինակ սովետական ժամանակաշրջանում կպատճառաբանեն, որ չգիտեն, և ճիշտ է, իսկապես չգիտեն, որովհետև չունենք այս հնարավորությունը եթերում խոսելու, թերթում գրելու, ռադիոյով կամ չգիտեմ համացանցում հանդես գալով, դպրոցներում ուսուցանելով, փողոցում պարզապես քահանային կանգնեցնելով, հարցնելով, չունենք այս հնարավորությունը։ Հիմա այս ինֆորմացիայի դարում դա մատչելի է, և եթե հավատացյալը ինքը ուզենա, կսովորի։ Ուրիշ բան, եթե մենք թերանանք մեր գործում, մեր ծառայության մեջ, և չասենք, չսովորեցնենք, բայց ցանկացած եկեղեցու պատմության ուսուցչուհի այսօր դպրոցում ուսուցանում են, այսինքն երեխաները սովորում են, մենք համասարանում, բուհերում այդ ամենը ասում ենք, մենք և եթերների ժամանակ, և պարզապես տարբեր առիթներով, և եկեղեցում քարոզների ժամանակ այս ամենը ասում ենք, պարզապես մեր ժողովուրդը պիտի լսի մեզ, և միայն լսելով չէ, նաև կատարի, կյանքի կոչի։ Հիմա տեսեք, ասացինք, նախ և առաջ հոգևորը, նախ և առաջ զատկական պատարակը, ճրակալուցի պատարակը, հետո ընթրիքը։ Եվ եթե հավատացելը այսպես կմոտենա, փառավորված կլինի ինքը որպես Աստծո կողմից ստեղծված, որը լսեց տիրոջ պատգամն ու պատվիրանը, փառավորված կլինի նաև Տերը, որովհետև շնորհիվ իր սպասավորների, այսինքն իր քահանաների ծառայության, այդ ամենը տեղ հասավ, այդ ամենը կյանքի կոչվեց և գեղեցիկ արդյունք տվեց։ Տեր Միքայել, մեր հաղորդումն ավարտվում է վերջում, կարծես թե չենք կարող արդեն զատկական բարև ուղարկել հեռուստադի տոներին, սակայն կարծում եմ կարելի է շնորհավորել Սուրբ Զատկի տոնը, և եթե կուզեք նաև մայրերի տոնը կարող եք շնորհավորել։ Նախ և առաջ միջև շնորհավորանքը կուզեմ մի բան ևս, որը այս երկու օրերին ինձ մտահոգում է, և առհասարակ տարիների ընթացքում եմ մտահոգել, պարզապես չեմ խոսել դրա մասին, սիրելի հավատացյալներ, ես չգիտեմ տվյալ մարդը կամ մարդիկ ինձ լսում են, այս պահին չեն լսում, օրինակ շատ արատավոր երևույթ է, այս մի երկու օրը բարկության առիթ եղավ, երբ որ մենք նկատում ենք, որ եկեղեցու բակից մեր ծառերը կամ ծաղիկները գողանում են, այլ բառով չեմ կարող ասել, որովհետև եթե չեն գալիս ուզում, եթե մենք չենք նվիրում, այլ կերպ չի կարելի դա մեկնաբանել։ Ես զարմանում եմ այդ մարդկանց վրա, որոնք ներքին վախ կամ հավատք չունեն կամ Աստծուց չեն վախենում, որ կարողանում են եկեղեցու բակից ինչ-որ բան, եկեղեցու բակից բան տանելը նշանակում է եկեղեցուց տանելը, Աստծո տնից տանելը։ Մենք չարչարվում ենք, մենք փորձում ենք այդ աղեկին խնամել, բարետես դարձնել, գեղեցկացնել մեր հավատացյալներ համար։ Ի վերջո եկեղեցին էլ իր բակով մեր
քաղաքի պատկերն է եւ դահաջ երևույթ է սա ուղղակի անդրադարձա դրան որպեսի դաս լինի բոլոր նրանց ովքեր այսպիսի բաներով են զբաղված ինչ նշանակում է ինչ վերաբերում է շնորհավորանքներին անշուշտ շնորհավորում եմ մեր ժողովրդին զատկի կապակցությամբ զատիկ բառը մենք բացատրեցինք որ զատում է նշանակում մեղքից ցանկալի է որ մեր հավատացյալները հեռու մնան մեղքից ցանկալի է որ իրենք իրենց առաքինի բարի արդար ազնիվ ձեռք բերեն քրիստոնեական շնորները մկրտության միջոցով ապրեն այդ շնորների մեջ գեղեցկացնելով մեր կյանքը բոլոր նրանք ովքեր հապաս են պահել շատ գեղեցիկ բան են արել մտածելով իրենց հոգու եւ մարմնի փրկության համար շնորհավորում եմ նախ եւ առաջ նաեւ նրանց որովհետեւ կարողացել են մի կողմ գտնվել մի կողմ կանգնել մեղքից եւ արժեվորել առհասարակ քրիստոնեական ճշմարտությունները թող տիրոջ հարությունը նոր հույս հաղորդի մեր ժողովրդին։ Մենք այսօր շատ դժվարություններ ունենք, ապրում ենք շատ բարդ ժամանակահատվածում։ Այսօր տարբեր դժվարություններ կան արտագաղթի տեսքով, աղանդների տեսքով, ֆինանսական տնտեսական ճգնաժամի տեսքով, հոգևոր դաշտում, բարոյական դաշտում, թող տիրոջ հարության հույսը նոր իսկապես նոր հույս հաղորդի մեր հավատացյալներին ապրելու, արարելու, միասին հաղթահարելու դժվարությունները։ Շնորհավորում եմ մեր մայրերին, որոնց տոնը պիտի նշենք ապրիլի 7-ին, մայրական բերկրանքը տրված է կնոջը եւ կինը պատվով պիտի տանի այդ առաքինությունը եւ մաղթում եմ որպեսի մայրերի թիվը մեր ժողովրդի մեջ շատ լինեն, շատ զավակներ ծնվեն եւ մենք ունենանք այնպիսի ունենանք առհասարակ այնպիսի հասարակություն, որը իսկապես կարժեվորի իր հոգեվոր եւ պետական եւ խորհրդանիշները եւ տոները եւ առհասարակ կյանքը։ Շնորհակալություն Տեր Հայր, օրհնեցեք։ Աստված օրհնի։ Երևակի տաղավարում կհանդիպենք հաջորդ ուրբաթ։ Ես նույնպես շնորհավորում եմ զորզատկի տոնին եւ նաեւ մեր բոլոր մայրերին եւ աղջիկներին, որոնք իսկապես գեղեցիկ են ապրիլի 7-ի կապակցությամբ, թող Աստված իսկապես, ինչպես Տեր Հայրն ասաց, այս բարդ դարաշրջանում իր հովանու ներքո պահի մեր բոլորիս հաջողություն։